Կորշեգրեցադեպուլ իրձիս կարխնի շենոբաս ռիաբիլիտացի այսա ճիրով է բայիք շեջրով թեքսմետ ամդե ոջախսկի սախոպած խորեբով իրոբ է բիզ գամուջով է սեպա։ Ամոտխունիտ պարտիալելոս գորիս օրգանիզացիիս Շեն գաղտիտ ծարումատ գելուբա պարտի ալելուս տավատվալերիտ ունձիմ եսիմ գոմորը բարոմել սարի ամժամար եգրծոտեպուլ իր դիս կարխնիս տերիտուրել սարած խորում են մուկալաք էբի կավու սազել եսիմ գոմորը ուբա գոմորը բայսետերում մատի սոցյալ եմ գմորովա շեի սալուն։ Արադա այս շեստավլա մողթա կարգողուծ լեպի սուկար։ Ամնով խտեղա ասետ թերամրով, ուղուրադովովա մի ուղանա խախիմ դոն է զերոմ, արիս կավուսած լեսի, ռոգորս իրադիս խորը Ասեղ ունտքատ միրցքև սմեղջի կավորում։ Երդիտույս ենց լիերմացոյի մամ գաղապուճա սոպել էրգնեցի սավալի գզեբի, նիաղան մամ թլիանաց այգո գզեբի, ամիս թավոբազ է չույան մի մարդետ ադգիլովրիվ գամգեղո� մի գմարդա մերիստույս, դա դղես շեվիտան է ծերիլի մերիս սախելցերով, ռաչեիլ է բա ուախլու ես դրոշի աղդգես, նորմալուրը աղդգես ծավալիք զեբի սոպել էրգնեցի։